երբեմն երբ որ դուք տալիս եք ինչ-որ հանճարեղ մարդու անուն, լինի դա մեծ դերասան, եւ դնում ենք մեր իրականության մեջ, երբևիցե տալիս եք ձեզ հարց, իսկ ինքը պետք կլիներ այսօրվա մեր կինոյում, ինքը կունենար նույն հաջողությունը, Եկանք ցավոտ հարց։ Ինքը որ սերիալում էր նկարվելու, Հուսանք ոչ մի։ Իսկ ոնց էր ապրելու։ Այս հարցը միշտ կա։ Ինքը ծանր հարց է, եւ ես չունեմ ուղիղ պատասխան, իրանք ուղղակի ծնվում են ու կան, թե իրանց, չէ, երևի ամեն դեպքում իրանք ծնվում են եւ գուցե այսօր էլ կան ծնված տենց մարդիկ, բայց դրանից հետո կա մի շատ կարևոր հարց։ Այդ ճանապարհը դեպի այն, ինչ իրանց դարձնում է մեծություն, կա դրա հնարավորությունը այդ ճանապարհի, թե ոչ։ Եվ ամենավախենալու բաներից մեկն է դա, երբ որ մտածում եմ նույն Ֆրունզիկ Մկրտչյանը, եթե լիներ այսօր ու որտեղ էր նկարվելու, ինչ ֆիլմերում էր նկարվելու, կլիներ ինքը մեր Մկրտչյան, թե ոչ։ Չկա դրա պատասխանը։